Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի ամփոփիչ թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Հայաստանը մեծ նշանակություն է տալիս ԵԱՏՄ արտաքին տնտեսական կապերի աշխարհագրության ընդլայնմանը, ինչ է հայտարարել Փաշինյանը Մոսկվայում։ Ինչ են փնտրել քննիչները Արցախի ներկայացուցչությունում արցախցիների վերադարձի մասին լսումներից մեկ օր հետո։ Բագրատ Սրբազանի և մյուսների գործով դատավարությունը հետաձգվել է, որն է պատճառը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը անհանգստացած է, ինչ կանխատեսում է արել ապագայի վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը արդեն Մոսկվայում է, նա մասնակցել է ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստին։ Նիստի ընթացքում Հայաստանի վարչապետը կրկին վերահաստատել է իր պատրաստակամությունը շարունակելու փոխշահավետ գործակցությունը միության հետ։ Վարչապետը ընդգծել է, որ Հայաստանը մեծ նշանակություն է տալիս ԵԱՏՄ արտաքին տնտեսական կապերի աշխարհագրության ընդլայնմանը, որը առանցքային նշանակություն կունենա համաշխարհային տնտեսության մեջ միության դերի ապագա ամրապնդման համար։ Ազատ տնտեսական գործակցության պայմանագրերի կնքումը ոչ միայն ակտիվացնում է երկխոսությունը, այլև բարձրացնում մրցունակությունը, մեր երկրների համար բացելով նոր հնարավորություններ տնտեսության աճի համար։ Այս համատեքստում ուզում եմ նշել, որ տարածաշրջանում տեղի ունեցող դրական փոփոխությունները բացում են նոր հնարավորություններ տնտեսական գործակցության համար։ Տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը կարող է դառնալ կարևոր գործոն ընդլայնելու հնարավորությունները և ամրապնդելու տարածաշրջանի մյուս երկրների տնտեսական կապերը։ Այդ առումով ուզում եմ ողջունել Ադրբեջանի նախագահի որոշումը ճանապարհների ապաշրջափակման հարցում, որի արդյունքում իր տարածքով տրանզիտ բեռները հասել են Հայաստան։ Պետք է հետևողականորեն հասնել ընդհանուր շուկաների լիարժեք կայացման, որոնք ապահովում են արդյունավետ փոխգործակցություն, թափանցիկություն և հավասարակշռություն բոլոր կողմերի հետաքրքրությունների համար։ Ի դեպ Փաշինյանի ինքնաթիռը Մոսկվա մեկնելիս մոտ 1 ժամ պարտադրված շրջել է Ռուսաստանի Տվերի մարզի օդային տարածքում, սպասելով վայրեջքի թույլտվության, սակայն այն այդպես էլ չի տրվել։ Օդանավը ի վերջո վայրեջք է կատարել Սանկտ Պետերբուրգում։ Մոսկվայում Հայաստանի դեսպանատան մոտ Փաշինյանին դիմավորել են բողոքի ակցիայով։ Ցուցարարները պահանջում են ազատ արձակել գործարար Սամվել Կարապետյանին և հայ առաքելական եկեղեցու 4 սրբազաններին։ Ակցիայի ժամանակ տեր Քերովբե քահանա Բարսեղյանն ասել է, որ այս ակցիայով ուզում են աշխարհի ուշադրությունը հրավիրել այն անօրինականություններին, հակասահմանադրական քայլերին, որոնք կատարվում է Հայաստանում։ Այսօր իշխանությունները անթաքույց փորձում են միջամտել ու խառնվել եկեղեցական ներքին գործերին։ Վախի մթնոլորտ ստեղծելով փորձում են ծնկի բերել հայ հոգևորականին եւ հիմնահատակ ավերել հայ եկեղեցին։ Բայց չպիտի ստացվի, որովհետեւ հայ եկեղեցին դարեր շարունակ անցնելով փորձությունների միջով կարողացել է պահել իր միասնությունը, միաբանությունը և եղել է երաշխավորը հայի գոյության։ Այսօր 4 սրբազան մեր հայրերը ձերբակալված են մտածածին մեղադրանքներով։ Անարդար կերպով իրենց բանտարկել են, որպեսզի իրենց ձայնը լսելի չլինի։ Մինչ Մոսկվա մեկնելը Փաշինյանը Գերմանիայում էր, որտեղ էլ նա անդրադարձել էր Արցախի հարցին և ասել, որ Ադրբեջանին առաջարկում է միասին մշակել ճանապարհային քարտեզ, զուգահեռաբար փակելով 2 թեմաները՝ արցախցիների վերադարձը և այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի օրակարգը։ Մասնագետները սակայն ընդգծում են, որ այն անհնար է հավասարության նշան դնել այս 2 թեմաների միջև։ Ղարաբաղի հարցն է լուծված, բոլոր հարցերն էլ լուծված է։ Փաշինյանը Համբուրգից առաջարկ է արել Ալիևին համատեղ փակել Արցախ վերադարձի եւ այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան վերադարձի հարցերը։ Բայց արցախցիների վերադարձի հարցը որևէ առնչություն չունի Ադրբեջանի հորինած, կեղծ, այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի հետ, ընդգծում է քաղաքագետ Ստեփան Դանիելյանը։ Սա շատ հստակ քաղաքականությունն է եւ նպատակը ակնհայտ է, քանի որ միջազգային ատյաններում
հարցը շոշափվում է, տարբեր բանաձևներ են ընդունել, որ արցախցիները պետք է վերադառնան իրենց հայրենիք, Արցախ, այդ պահանջը չեզոքացնելու համար Ադրբեջանում հանարել են Արևմտյան Ադրբեջանի հասկացողությունը։ Արցախի ազգային ժողովի նախագահը եւս ընդգծում է, Արցախ հավաքական վերադարձի հարցը տարբերվում է Ադրբեջանի, Հայաստան այսպես կոչված վերադարձի հարցից։ Փախստականների վերադարձի մասին երբ որ խոսվում էր Հայաստանի ապրող ադրբեջանցիների եւ Ադրբեջանում ապրող հայերի մասին, իսկ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ընդհանրապես կապ չունի եւ այսօր մեկը մյուսի հետ կապվել անիմաստ է եւ սխալ քաղաքականություն է։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանն անգամ նրանց միջև հավասարություն դնելն է ոչ տեղին համարում։ Ադրբեջանցիները բռնի տեղահանել են նաև Բաքվում, Սումգայիթում գտնվող հայերին, մինչդեռ Հայաստանում ապրող ադրբեջանցիները ինքնակամ հեռացել են։ Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքից հրաժարվողը չի կարող լինել Նիկոլ Փաշինյանը կամ ՀՀ վարչապետը, Արցախի ժողովուրդը պետք է որոշի վերադառնում է, թե չի վերադառնում, այդ իրավունքի տերը։ Տվյալ պարագայում ՀՀ վարչապետը կարող է միայն Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը ձևակերպել, որը մեզ համար խիստ անընդունելի ու ցանկալի չի։ Ես ուզում եմ վերադառնալ իմ տուն, ինձպես շատ արցախցիներ, ասում է Արտակ Բեգլարյանը, եւ Փաշինյանը իրավունք չունի փակված համարել վերադարձի իրավունքի իրացման հարցը, ընդգծում է նախկին պետնախարարը։ Միջազգային պարտավորություններ ստանձնելիս, օրինակ փախստականների մասին կոնվենցիան, երբ Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է ու սահմանադրությամբ է պարտավորությունները ստանձնել իրավունքների հետ կապված։ Այդ կոնվենցիայում հստակ գրած է, որ փախստականները վերադառնալու իրավունք ունեն եւ հյուրընկալ պետությունը պարտավոր է առավելագույնը կատարել նրանց վերադարձի համար։ Մենք չենք ասում պատերազմեք, մենք ասում ենք քաղաքական օրակարգ բեր այդ հարցը եւ միջազգային դատարանի հրամանը կատարելու համար դիմիր միջազգային համապատասխան կառույցներին ու պետություններին եւ ասա, որ այս հրամանը Ադրբեջանը անբարեխիղճ կերպով չի կատարում։ Ուզում եմ հասկանալ, սա արդյոք պատերազմ է, թե չէ։ Փախստականների վերադարձի հարցը միջազգային կոնվենցիաներով է ամրագրված, որոնց մեծ մասին միացել է Հայաստանը։ Օրինակ 1951 թվականին փախստականների կարգավիճակի մասին ՄԱԿ-ի կոնվենցիան Հայաստանը վավերացրել է 1993 թվականին, ստանալով նորմատիվ հիմք փախստականների կարգավիճակը ճանաչելու, նրանց իրավունքները պաշտպանելու եւ պետության պարտավորությունները սահմանելու համար։ Ի թիվս այլ օրենքների կոնվենցիաների վավերացմանը Հայաստանը նաև ունի ազգային օրենսդրություն փախստականների եւ ապաստանի մասին օրենքը, որը կիրառում է այս միջազգային կոնվենցիաները, ապահովելով փախստականների իրավունքների իրականացման գործընթացները։ Զրուցակիցներս ընդգծում են, միջազգային իրավունքը թույլ է տալիս Արցախ հավաքական վերադարձը, որին դեմ են Փաշինյանն ու Ալիևը։ Անիա Բաղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Իսկ մինչ Փաշինյանը Գերմանիայում փորձում էր փակել արցախցիների վերադարձի հարցը, Երևանում Արցախի ներկայացուցչությունում, որտեղ պարբերաբար հավաքվում են Արցախի նախկին եւ ներկա իշխանության բարձրաստիճան պաշտոնյաները, խուզարկություններ ընթանում։ Ժամեր շարունակ իրավապահները հատուկ տեխնիկայի միջոցով չհրկիզվող պահարան են բացել։ Քննիչները ստուգել են համակարգիչները, ուսումնասիրել մի շարք փաստաթղթեր եւ ներկայացրել դատարանի որոշումը, որի հիման վրա շենքում աշխատում էին ավելի քան 10 քննիչ։ Սա փրկարարության մեր աշխատողների միջոցով բացել են եւ հայտնաբերել են ուշադրություն դատարկ թղթապանակներ։ Բացի դատարկ թղթապանակներից հայտնաբերել են 1 թուղթ Ազատ Արցախ թերթը։ Սա է թուղթը։ Այս է տեղադրված։ Քննչական կոմիտեն այսօր խուզարկություն է կատարել փրկարարների աշխատանքը, փրկարարների ներգրավել այս աշխատանքին, որպեսզի ջարդի է սեյֆը եւ տեղից դուրս բերի Ազատ Արցախ թերթը։ Եվ այս դատարկ թղթապանակները։ Հետո թողեցին այսպես, այս գույքի փչացման համարով է պատասխանատու, դեռ կպարզենք, այս Ազատ Արցախ թերթն է չարգրավեցին, շնորհակալություն չարգրավելու համար, թողեցին եւ գնացին։ Այս ամեն ինչը միթե ես պիտի որակեմ որպես քաղաքական գործողություն, որը այսօր իրականացվել է կամ արշավի շարունակություն, որ իրականացվել է շարունակում է իրականացնել Արցախի
ներկայացության նկատմամբ։ Եվ կարծում եմ բոլորդ էլ հասկանում եք, որ ամենևին պատահական չէ, որ Արցախյան հանրապետության սահմանադրության օրվան նվիրված եւ արցախցիների հուզող ու վերադարձի հարցի հետ կապված կազմակերպված խորհրդանական լսումների անմիջապես հաջորդ օրը ներկայացությունում ժամը 12:00-ին սկսում եւ 16:10-ը ավարտվում է խուզարկություն քննչական գործողությունը։ Հետաքրքիր է, որ այս խուզարկությունը սկսվել է Արցախի հավաքական վերադարձի հարցի քննարկման հենց հաջորդ օրը։ Մեր նկարանող խումբը եղել է դեպքի վայրում, մանրամասները Սեդա Մակարյանի ռեպորտաժում։ Արցախ հավաքական վերադարձը քննարկող Արցախի ազգային ժողովի լսումներին հաջորդում են խուզարկությունները։ Քննչական կոմիտեն Արցախի ներկայացուցչությունում քննչական գործողություններ է իրականացրել, ինչ գործի շրջանակում չի մանրամասնում։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը վստահ է, որ երեկվա լսումների ու այսօրվա խուզարկությունների միջև ուղիղ կապ կա։ Իհարկե ուղիղ կապ կա, այսինքն ոչ թե ուղիղ կապ, այլ միանգամայն հիմնական առիթը դա է։ Իսկ պատճառը բոլորս հասկանում ենք, վաղուց Արցախի պետական ինստիտուտների հանդեպ, այդ թվում այս շենքի հանդեպ որպես ինստիտուտներին ներկայացնող շենք, հետապնդումները ակտիվ են եղել, ուղղակի երեկվա լսումները խորհրդարանական լրացուցիչ առիթ են եղել, որ պետք է նոր խուզարկություններ լինեն։ Բեգլարյանը չի բացառում նաև, որ Արցախի ներկայացուցչության շենքի հարցի, այսպես ասած, լուծումը Հայաստանի իշխանությունը համաձայնեցնում է Ադրբեջանի հետ։ Նա նաև չի բացառում քննչական գործողություններից հետո ձերբակալությունները։ Վաղուց քաշքշում են, տարբեր քրեական գործերով տարբեր կարգավիճակներ են տալիս Արցախի պետական պաշտոնյաներին, այդ թվում հիշում եք Դավիթ Գալստյանին տևական ժամանակ անհիմն ապօրինի կերպով ձերբակալեցին, հետո կալանավորեցին եւ այլն։ Այսինքն միանշանակորեն հավանականությունը բարձր է։ Արցախի նախագահի պաշտոնակատար ազգային ժողովի նախագահ Աշոտ Դանիելյանը եւս կիսում է Բեգլարյանի կարծիքը։ Նշում է, որ փորձում են ճնշել արցախցիներին, սակայն դրանով Արցախի հարցը չի փակվում։ Երեկվա մեր միջոցառումից հետո հենց անմիջապես այսօր առավոտյան ներկայանում են Արցախի ներկայացության շենք եւ սկսում են խուզարկություն։ Դանիելյանն էլ չի բացառում, որ խուզարկությանը կհաջորդեն ձերբակալությունները։ Հիշեցնում է, արդեն մի քանի անգամ Արցախի պաշտոնյաները թիրախ են եղել։ Արցախի պետնախարար Նժդե Իսկանդարյանն էլ խուզարկության ընթացքում հայտնել է, որ ինչ-որ թղթեր են առգրավել ներկայացուցչության շենքից։ Դատարանի որոշումը կա խուզարկություններ իրականացնելու եւ փաստաթղթեր առևանգելու, սպասենք զարգացումներին։ Փաստաբան Ռոման Երիցյանն էլ չի հասկանում, թե Արցախի ներկայացուցչության շենքում ինչ փաստաթղթեր են փնտրում։ Գործը, որի շրջանակներում իրականացվում է գործողություն, ըստ փաստաբանի, կապ ունի ենթադրյալ տնտեսական հանցագործության հետ։ Խոսքը վերաբերում է կոնկրետ իրավաբանական անձի եւ Հայաստանում գործող բանկի միջև կնքված վարկային պայմանագրի շրջանակներում Արցախի ներդրումային հիմնադրամի կողմից ցեսիայի պայմանագիր կնքելու հետ։ Ցեսիայի պայմանագիրը կնքվել է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Արցախի Հանրապետության կառավարության որոշման շրջանակներում։ Այսինքն այստեղ բացահայտ հանցագործության տարեր ուսումնասիրելով դատարանի որոշումը խուզարկության անձամբ ես չեմ արձանագրում։ Քննիչներն իրենց գործն արդեն ավարտել են ու հեռացել շենքից, միջանցքում թողնելով բացված չհրկիզվող պահարանը։ Սեդա Մակարյան, Անի Աբաղյան, Մհեր Դավթյան, Անրանիկ Մասուրյան, ABC Media։ Այսօր կայացել է Բագրատ Սրբազանի և մյուսների գործով դատական նիստը, որը հետաձգվել է։ Պատճառը Արմեն Ալեքսանյանի պաշտպան Ալեքսանդր Կոչուբաևի չներկայանալն էր դատական նիստին։ Մեր շահագրգռվածությունն է, որպեսզի այս նիստերը արագ ընթանան, ապացուցողական եւ այլն, այս բոլոր քայլերը հստակ կերպով շատ արագ առաջանան։ Մեր նպատակը չի գոնե այսպես կոչված մեղադրյալների, իմասելով արդարների, որպեսզի որևէ ձևով հետաձգվեն նիստերը։ Եվ շատ վատ եմ զգում ինձ, երբ որ այս նիստերը հետաձգվում են կամ ընդմիջվում են այս կամ այն պատճառներով, նշանակություն չունի։ Եվ ուզում եմ առիթից օգտվելով պատվարժան դատարան նախ ներողություն խնդրել մեր ժողովրդից, ովքեր գալիս են ժամեր են տրամադրում, եւ միևնույն ժամանակ նաեւ շնորհակալություն հայտնել, ներողություն թե այսօրվա, թե որևէ անհարմարության համար։
Միևնույն ժամանակ Միքայել Սրբազանի պաշտպանները կրկին դիմել են քրեակատարողական հիմնարկ նրան Իզմիլյան բժշկական կենտրոն տեղափոխելու եւ վիրահատելու խնդրանքով։ Այսօր դատարանում էր նաև Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Նիստից հետո լրագրողների հարցերին պատասխանելիս երրորդ նախագահը նշել է, որ համաձայն չէ այն կարծիքին, թե ընդդիմությունը լուռ հետևում է իշխանության հակաեկեղեցական քաղաքականությանը։ Սարգսյանի խոսքով անհրաժեշտ է միավորել ուժերը, որը այս պահին դեռ չի ստացվում։ Ես չեմ կարծում, որ բոլորում դիմադիր ուժերը դες հետևում են կամ դրանից հաշիվ են ստանում։ Այո, այդ խնդիրը կա միասնական պայքար մղելու, բայց ցավոք սրտի դեռևս չի ստացվում։ Մենք սպասում ենք խորհրդի, մենք ինքնագլուխ եկեղեցու հետ կապված որևէ գործողություն չենք անելու։ Իսկ 3 առաջ օրը դրանից 4 օր առաջ, եթե դուք չեք նկատել, հատկապես ձեռնշատ մեր երիտասարդական կառույցի գործողությունները, ապա ցավոք սրտի երևի մենք ենք մեղավոր, որ չենք ռեկլամում մեր գործողությունները։ Իդեպ Մայրաթորն է հայտարարություն տարածել։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ Մայրաթորը հուսով է, որ առաջիկայում Էջմիածնում տեղի կունենա ազգային եկեղեցական ժողով, որը կպատասխանի եւ լուծումներ կտա առաջադրված խնդիրներին ու մտահոգություններին։ Զուգահեռ ադրբեջանական դատարանը սկսել է Կարեն Ավանեսյանի դատավարությունը։ Ավանեսյանը 2023 թվականի արտագաղթից հետո Ստեփանակերտում մնացած քիչ թվով հայերից մեկն է։ Նրան մեղադրում են ահաբեկչական հարձակման փորձի եւ այլ հատկապես ծանր հանցագործությունների համար։ Եվ մինչ Փաշինյանը Մոսկվայում է, կառավարությունում հերթական նիստը վարում է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Նիստի օրակարգում ընդգրկված էր 63 հարց, որից չէր զեկուցվում 59, եւս 2 հարց գաղտնի էր։ Ինչ քննարկեցին եւ ինչ որոշեցին առանց վարչապետի, Սեդա Մակարյանն է հետևել։ ԿՊԱ-կան պատգամավոր Սասուն Միքայելյանի, Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եւ Ռուբեն Հայրապետյանի Սևան ազգային պարկի տարածքում գտնվող առանձնատները կքանդեն։ Համապատասխան որոշումն ընդունել է կառավարությունը։ Տարածքները օտարելու են ու փոխանցեն պետությանը։ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը զեկույցի ժամանակ նշեց, որ գործընթացը սկսվել է։ Թեպետ կան իրավական որոշ խնդիրներ, սակայն դատախազությունը պատրաստվում է դիմել դատարան։ Գույքերը պատկանում են նախկին եւ ներկա պաշտոնատար անձանց, բարձրաստիճան պաշտոնատար անձանց, բնականաբար հայտնի գույքեր են, մեկը հարսնակարն է, մեկը Վլադիմիր Գասպարյանի նախկին փոխոստիկանապետին պատկանող առանձնատունն է, մի մասը 0-ից ցածր է, մի մասը չէ։ Գույքերից մեկը Նորայր Փանոսյանին է պատկանում, իհարկե այս բոլոր գործարքները չեն կնքվել ուղիղ պաշտոնատար անձանց հետ, հիմնականում կնքվել են մայրերի, զոքանչների կամ իրենց հետ փոխկապակցված իրավաբանական անձանց հետ, այսինքն անձինք որպես իրական շահառուներ են տեսանելի։ Առանձնատունը, որի մասին նշեցի, եւս պատկանում է Ռուբեն Հայրապետյանին, մի գույք կա, որը պատկանում է Սասուն Միքայելյանին, մի գույք եւս, որը պատկանում է իրավաբանական անձին, այդ մասին ուղղակի փոքր գույքը 450 քառակուսի մետրի մասին է խոսքը, պատկանում է իրավաբանական անձին, որը նման բարձրաստիճան պաշտոնատար անձ չի, միջին ուղղակի պաշտոնատար անձ է։ Ու այս աշխատանքները հիմնականում վերաբերում են պարոն Թորոսյանի նախկին եւ ներկա պաշտոնատար անձանց։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին էլ մտահոգել են կառավարության անվան շուրջ պտտվող կեղծ տեղեկությունները։ Հարությունյանը ՏԿ նախարարին հորդորել է ուշադիր լինել ճանապարհաշինարարական աշխատանքներ իրականացնող ընկերությունների հարցում։ Ըստ Հարությունյանի, նրանք կեղծ տեղեկություններ են տարածում կառավարության մասին։ Շատ են դեպքերը, չեմ ասի բոլորը, բայց շատ են դեպքերը, որ օրինակ պարոն Վարդանյանի հետ Քաղաքաշին կոմիտեի նախագահի թելը բռնում են, գնում են բում պատճառների եւ պարզվում է, որ տնտեսվարողը կամ պատշաճ չի հանձնել աշխատանքը, որպեսզի պետությունից ստանա գումարը կամ գումարը ստացել եւ իր տասնյակ այլ նախագծերի վրա է ծախսել եւ այդ տնտեսվարողները այսպես տարածում են, որ պետությունը գումարը չի տալիս եւ ես կուզեմ, որ կոմունիկացիան ճիշտ ապահովենք տեղերում։ Հարությունյանի անհանգստությունը կիսել է ՏԿ նախարար Խուդատյանն ու խոստացել այդ ընկերությունները անպայման լինելու են իրենց ուշադրության կենտրոնում։ Ամբողջությամբ համակարծիք եմ պարոն Հարությունյանի հետ, սա ասում եմ են տրամաբանության
պաշտպանության մեջ, որ շինարարական ընկերության աշխատակիցներն էլ իմանան, որ բոլոր այն դեպքերում, երբ որ շինարարը մեզ կատարողական է տվել, մենք դեկտեմբերի 18-ի դրությամբ բոլոր այդ դեպքերում ֆինանսավորումը իրականացրած կլինենք։ Կառավարության մեկ այլ որոշմամբ էլ արագ ահազանգման հեռախոսահամարներն են փոխվել, կամ ավելի հստակ դրանց փոխարեն գործելու է մեկ ընդհանուր հեռախոսահամար 112։ Ըստ ներքին գործերի նախարարի տեղակալի այսպես մարդկանց համար ավելի հեշտ կլինի։ Հիմա գործող հեռախոսահամարները շատ են ու քաղաքացին ինքն է ստիպված կողմնորոշվել ահազանգի պահին։ Իսկ մեկ ընդհանուր հեռախոսահամարի դեպքում զանգերի կենտրոնը կվերահասցի զանգ ըստ անհրաժեշտության։ Նախկին 101, 102 եւ 911 հեռախոսահամարները կգործեն այնքան, քանի դեռ իրազեկման ակցիա չի եղել։ Հանրությանը պատշաճ տեղեկացնելուց հետո դրանք այլևս չեն գործի։ Օպերատիվ կառավարման գրասենյակի ձևավորումից անմիջապես հետո երկրորդ փուլով աշխատանքներ կտարվեն գրասենյակի կարողությունների զարգացման, ինստիտուցիոնալ կայացման եւ նաեւ շտաբ բժշկական օգնության կանչերի սպասարկման գործառույթը եւս գրասենյակին փոխանցելու ուղղությամբ։ Կառավարության նիստը վարում էր փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, քանի որ պաշտոնական այցով Գերմանիա մեկնած Նիկոլ Փաշինյանը այնտեղից միանգամից Ռուսաստան է մեկնել։ Սեդամ Ակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Միջազգային լրահոսից Գերմանիային դժվար տարիներ են սպասվում, ասել է երկրի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը։ Նրա խոսքով փոփոխություններ կլինեն անվտանգության եւ պաշտպանության, նաեւ տնտեսական քաղաքականության ոլորտներում։ Սա պայմանավորված է նրանով, որ ըստ Մերցի Գերմանիան այժմ ապրում է այլ աշխարհում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռուտեն Բեռլինում հայտարարել է, որ իրենք Ռուսաստանի հաջորդ թիրախն են։ Նա նշել է, որ ժամանակը սուղ է եւ հավելել, որ իրենք պետք է պատրաստ լինեն այնպիսի մասշտաբային պատերազմի, որի միջով անցել են իրենց պապերն ու նախապապերը։ Եվ վերջում քաղաքում տոնական նախապատրաստությունները սկսվել են եւ դրանց պատճառով կենտրոնում մի քանի փողոց ժամանակավորապես կփակվի։ Դեկտեմբերի 12-ին ժամը 21-ից մինչև դեկտեմբերի 15-ը ժամը 7-ը ժամանակավորապես կդադարեցվի Հանրապետության հրապարակի Տիգրան Մեծի պողոտայի եւ Նալբանդյան փողոցի միջև ընկած ճանապարհահատվածի երթևեկությունը։ Դեկտեմբերի 13-ին ժամը 23-ից մինչև դեկտեմբերի 14-ը կեսգիշերը երկկողմանի կդադարեցվի երթևեկությունը նաև Խորենացու եւ Վազգեն Սարգսյան փողոցներում։ Դեկտեմբերի 14-ին ժամը 16-ից ամբողջությամբ կդադարեցվի երթևեկությունը Հանրապետության հրապարակում մինչև համերգի ավարտը։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում եւ TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի վաղը առավոտյան ժամը 9-ին։ Մնացեք խաղաղությամբ։ Բարի գիշեր։